Զեկույցին։ Մեծարք փոխոսնակ, հարգելի գործընկերներ, օրենսդրական նախագծերի փաթեթը քննարկվել է հանձնաժողովի նիստում և տրվել է դրական եզրակացություն։ Հիմնական զեկուցողը մանրամասն ներկայացրեց օրենսդրական փաթեթը, ավելացնեմ միայն, որ Հայաստանի Հանրապետության ջրի ազգային ծրագրի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծով սահմանվում է Արարատյան դաշտի վերականգնվող ստորերկրաճրային ռեսուրսները 1.1 միլիարդ մետր խորանարդ տարի, ներկայիս 1 միլիարդ մետր խորանարդ տարի փոխարեն։ Պաշարների պետական հանձնաժողովի կողմից 1984 թվականին հաստատվել է Արարատյան դաշտի արտեզյան ավազանի ստորերկրյա ջրերի շահագործման պաշարները, որը հաստատվել է Հայ հիդրոէներգոնախագիծ ՍՊ-ի կողմից կազմված ուսումնասիրություններում 2013-2014 Հայ ջրնախագիծ ինստիտուտ փակ բաժնետիրական ընկերության և Մելհով ՍՊ-ի կողմից կատարվել է նաև Արարատյան դաշտի ստորերկրաճրային ռեսուրսների գնահատում ուսումնասիրությունը, որը նույնպես առաջարկվել է ստորերկրաճրերից ընդհանուր ջրառը սահմանափակել 34.7 մետր խորանարդ վարկյան կամ 1 միլիարդ 94 միլիոն մետր խորանարդ տարի ջրաքանակով։ Այս հարցում կարևոր դերակատարում է ունեցել նաև ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության մաքուր էներգիա և ջուր ծրագիրը։ Հանձնաժողովում բուրըն քննարկվել է այս թվի հիմնավորումը։ Ինչ վերաբերվում է լիցենզավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին և պետական տուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքների նախագծերի ընդունման նպատակը ստորերկրաճրերի արդյունահանման համար հորատման գործընթացի վերահսկողության ապահովումն է։ Ստորերկրյա քաղցահամ ջրերի օգտագործման նպատակով հորատման գործունեությունը լիցենզավորվելու է և տարեկան բազային տուրքը լինելու է նվազագույն աշխատավարձ 200 պատիկի չափով։ Խնդրում եմ պատե պահին դնել քվեարկության և քվեարկել կողմ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հարակից զեկուցող, գյուղատնտեսության և բնապահպանական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Տաճատ Վարդապետյանին հարցերով դիմելու համար հերթագրում։ Անխղճություն էլ կլներ, որ հարցեր ունենայիք, այդքան հարցը տալուց հետո։ Այո, համեցեք։ Տարբեր թեմաներից խնդրեմ պարոն Տաճատ Վարդապետյանը պատրաստ է ձեր բոլոր հարցերին պատասխանել։ Հեղինե Բիշարյան, ամենցեք։ Շնորհակալություն, պարոն Վարդապետյան։ Իմանալով ձեր ստեղծագործական տաղանդը և ստեղծագործությունները ճիշտ շեշտադրումներով վերհանող անձնավորություն, այսպիսի մի միտք եմ ուզում օգտագործել, դուք դրան պետք է պատասխանեք ըստ այդը։ Տեսեք, մենք հաճախ օգտագործում ենք մեզ ժառանգությունը հասային գաղափարը, որ ասում են ինձանից հետո ջրհեղեղ։ Այս դեպքում կարծես թե մեր քաղաքականությունն այնպիսին է, որ մեզանից հետո անապատ։ Ինչ եք կարծում։ Մենք կարող ենք այս նախագծով փոխել այդ գաղափարը, և դուք ինչպիսի մոտեցում կցուցաբերեք ստեղծագործական այս խնդիրը ներդաշնակ անցկացնելու մեր ելույթներում և ոչ սուր շեշտադրումներով խնդիրը առաջ տանելու։ Շնորհակալություն, տիկին Բիշարյան, ես պարզապես հիանում եմ ձեր երևակայությամբ և պատկերացրեք, այո, տեղին էր հարցը, որովհետև քննարկվող հարցը
բավական խոցելի է եւ կնճռոտ կողմեր ունի, ինչպես ոլորտի գիտակները, պարոն Այվազյանը եւ մնացածները քննարկեցին, ներկայացրեցին իրենց մտահոգությունները եւ այդ ջրառը գուցե եւ սպառնար մեր ձեր նշած ոչ ցանկալի անապատացմանը, եթե հիմքում չլինեին համապատասխան հաշվարկներ։ Մինչդեռ 84 թվականի հաշվարկները ներկայացեց մեր արդեն գնահատված հիմնական զեկուցողը եւ կարծես թե այն հիմնավորվում է այդ թվական տվյալներով, եւ ես մի բան գիտեմ, որ մեզանից հետո գալու է, բայց ավասիկ ուզում եմ փաստել եւ աղոթել, որ թող ոչ ջրհեղեղ լինի, ոչ էլ անապատացում։ Խնդրեմ պարզաբանման համար տիկին Հեղինե Բիշարյան, բայց ես ձեզ խնդրում եմ որևէ անհարկի ակնարկներ հատկապես ժառանգության իմաստով ձեզ թույլ չտաք։ Հարգելի պարոն Վարդապետյան, ես իմ հարցադրման մեջ անդրադարձա այն, որ այսօրվա մեր գործարարների համար իրենց ձկները ոսկե ձկնիկներ են, որովհետև օգտագործվում է պետության ջրային ռեսուրսը։ Ինչ եք կարծում, գուցե այս նախագիծը գալիս է փակելու այն ճանապարհը, որ հետաքսու որևէ մեկը չմտնի այդ դաշտ գնախոշորացման, եւ հայտնի ֆրիկի այն գաղափարը, որ մեկին 1000 դիուջորի, մեկին ոչ մի չոր քոթանի սկզբունքը գործի այս օրենքից հետո։ Շնորհակալություն, որքան ինտելեկտուալ եւ բանաստեղծական երկխոսություն է ծավալվում իմ եւ ձեր մեջ միջև։ Ինչ ինտելեկտուալ խորհրդարան։ Ես ուզում եմ նաեւ նշել, որ բոլոր դեպքերում, եթե ձգնարդյունաբերությունը պետք է անապատացման, ձեր նշած անապատացման հաշվին լինի, թող կանխվի դա, բայց բոլոր դեպքերում ոսկե ձկնիկներ թող լինեն, եթե իրականում կան այդպիսիք, եւ այս պահին կարծես թե ակամայից նահապետ քուչակ է միշում, ուզում եմ ասեմ, դու ձուկ ու ես ջուր հոգիս, առանց ջուր ձուկն մեռանի, բոլոր դեպքերում թող եւ ջուր լինի եւ ձուկ։ Շնորհակալություն, մենք ձեզ չենք խանգարում այստեղ։ Շնորհակալություն, պարոն Վարդապետյան, ներողություն, հարգելի խորհրդարան, ես հասկանում եմ ձեր լիրիկական այսպես տրամադրությունը, բայց ուզում եմ վերադարձնել ձեզ պրագմատիկ դաշտ, մտքերի փոխանակության համար, հերթագրում։ Մայր Շահգելդյան, համեցեք պան Շահգելդյան։ Հարգելի գործընկերներ,